Որ բնակավարում կտեսնեինք Աստղիկ բժշկական կենտրոնի հեմոդիալիզի բաժանմունքի ղեկավար, հազարավոր կյանքեր փրկած բժիշկ Արթուր Սաֆարյանին, եթե չընտրեր բժշկի մասնագիտությունը, ինչ իրադարձություն է եղել նրա կյանքում, որը հիմնովին փոխել է նրա կյանքի հունը, ինչու է հաճախ արտասվում, ինչը երբեք չի ների, ով է այն մարդը, ում մոտ գնում է բժիշկը, երբ տխուր է կամ հուսահատ։ Բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում փորձել են բացահայտել հայտնի բժշկի ոչ միայն մասնագետ, այլ մարդ տեսակը։ Երջանկության ձեր բանաձև։ Չկամենել ավարտել, քան ունես, ունեցածը կարողանաս պահել եւ դրանով ուրախանալ։ Իրադրություն, որը փոխել է ձեր կյանքի հունը։ Չկա տենց իրադարձություն։ Ձեր պատմական հերոսը։ Երևի Ռոբին Գուդը։ Ինչի համար եք հաճախ ինքներդ ձեզ մեղադրում։ Չափազանց կարճաց լինելով իմ սովոր արագաներին, իմ սովոր շրջապատին, շատ պահպանողական։ Դեպք, որը հիշելիս ձեր խիղճը տանջում է։ Ցանկացած դեպք, երբ որ գտնվում ես անզոր, ինքը ինչ-որ ժամանակ քեզ տանջում է, չի կարող հավերժ տանջի, բայց ինքը մեկա տանջում է, դու քո անզորությունից, մարդը ոնց կարող է անզորությունից չտանջել։ Ինչը երբեք չեք ների։ Դավաճանությունը։ Ինչը կարող է ձեզ հունից հանել։ Սուտը։ Ձեր բնավորության որ գիծը կփոխեիք։ Չափազանց հանդուրժողականությունը։ Ու մոտ եք գնում, երբ չափազանց տխուր եք, երբ հուսահատ եք, ով է այն մարդը, ով կարողանում է ձեզ այդ պահին հասկանալ և դուք ինքներդ… Նայած պատճառ, պատճառ կա, որ գնամ ընկերոջս մոտ, պատճառ կա, որ իմ ամենամոտիկ, ամենամտերիմ ընկերը, ընկերը, ամեն ինչը կինս է իր հետ կկիսում, պատճառ կա, որ պրոստը գնամ դորնիկից կգրկեմ ու ամեն ինչ կանցնի։ Իդեպ, ով կարող է լինել ձեր ընկերը։ Արդեն լինել դժվար է ասել այս տարիքում, այն ինչ որ ես ունեմ, ցանկացած մարդ, որը չի պահանջի, որ ես պետք է անընդհատ իրանով հիանամ, գովեմ եւ այլն։ Հարաբերվեմ հետ, ոնց որ ես ինքս իմ հետ կարելի հարաբերվի, իմ նման մարդ։ Հաճախ եք արտասվում։ Պատկերացրեք, արտասվելու ցանկությունը ավելի հաճախ առաջանում, քան ստե առաջ երևի տարիքն է խոսում, բայց չեմ արտասվում։ Եվ վերջում, եթե չընտրեիք բժշկի մասնագիտությունը, ապա որ ոլորտում ձեզ կտեսնեինք։ Երևի կինեմատոգրաֆում։ Շնորհակալ եմ։ Ես շատ շնորհակալ եմ հետաքրքիր հարցազրույցի համար։Բժշկական կենտրոնի հեմոդիալիզի ծառայության մասնաճյուղը գործում է Ստեփանավան քաղաքում, կարևորելով որակյալ բուժօգնությունը Հայաստանի մարզերի բնակչությանը հասցնելու անհրաժեշտությունը, Աստղիկ բժշկական կենտրոնը նախաձեռնեց մարզերում մասնաճյուղերի բացումը։ Ստեփանավանի մասնաճյուղը ամբողջությամբ համալրված է բարձրակարգ տեխնիկայով, մարզում աշխատում են կենտրոնի պրոֆեսիոնալ մասնագետները, աշխատանքն ամբողջովին համապատասխանեցնելով միջազգային չափորոշիչներին։ Ստեփանավանում մասնաճյուղ ունենալը հնարավորություն է ձեռում դիալիզ ստացող անձանց կազմակերպել հանգիստը Հայաստանի չքնաղագույն վայրերից մեկում, չխաթարելով անհրաժեշտ բուժօգնության գրաֆիկը։ Աստղիկ բժշկական կենտրոն, առողջության պահպանման ձեր բանաձևը։